Մանուկյան Արմեն Աշոտյանի գործով հերթական դատական նիստն է, ինչ սպասել այսօր, որովհետև տեսնում ենք, որ անընդհատ ձգձգվում է այս նիստը։ Ես չեմ մտնի բնականաբար գործի մանրամասները, որտեղ գործի մանրամասը որպես այսին չկա, ոչ ուժող կա, ոչ գործ կա, շինցու քաղաքական գործ։ Տեսնենք այսօր կներկայանան արդյոք վկաները, ինչպես կընթանա գործը, բայց ճանապարհին կարդացի, որ Փաշինյանը կառավարության նիստում հաստատել է, որ փաստահավաք հանձնաժողով են սարքում 91-ից 23 թվականի մարդու իրավունքների խախտումների եւ այլնի հետ կապված։ Ես պիտի կրկնվեմ այն նույն գաղափարը, որ ասել եմ 44 օրյա պատերազմի հետ կապված մշտական պարլամենտական հանձնաժողովի ստեղծման ժամանակ հանցագործները չեն կարող քննություն իրականացնել։ Եթե այդ հանձնաժողովը պլանավորում է իրապես վերհանել մարդու իրավունքների նկատմամբ գործած հանցագործությունները, այդ թվում Փաշինյանի ռեժիմի, ապա ակնհայտ սա մարդու իրավունքների խախտում է, ինչ որ տեղի է ունենում Արմեն Աշոտյանի նկատմամբ 1 տարի 2 ամսից ավել ապօրինաբար քաղաքական դրդապատճառներով պահվել անազատության մեջ, դա փաստել են միջազգային կազմակերպություններ, ներառյալ ԵԺԿ-ն և կենտրոնամետ դեմոկրատների միջազգային կազմակերպությունը, նույնը վերաբերվում է նաև մինչև այսօր անազատության մեջ նույնպես գտնվող Նարեկ Մալյանին, արդեն ազատված Մամիկոն Ասլանյանին, Նարեկ Սամսոնյանին, Վազգեն Սաղաթելյանին և մյուս բոլոր քաղ բանտարկյալներին, ինչպես նաև բնականաբար հունիսի 12-ին, 22-ի հունիսին Պարոնյան, Դեմերչյան հողոցների խաչմերուկում և այլ օրեր դեպքերով իրականացրած վայրագություններին, Սամվել Վարդյանի նկատմամբ իրականացրած են, մի խոսքով, այդ փաստահավաք հանձնաժողովը ահագին անելիք ունի։ Դա իհարկե կես կատակ, որտեղ ես որևէ ակնկալիք այդ կառույցից չունեմ։ Իսկ այսօր եւ ցանկացած դատից մենք մի ակնկալիք ունենք ես անձամբ, որ մարդիկ վերջապես կդատարեն գործիք լինել Փաշինյանի ռեժիմի ձեռքերում եւ կվաների արդյունքում։ Մենք վատթարացրել ենք հարաբերությունների ստրատեգիական մեր դաշնակցի հետ, որևէ առաջընթաց եվրոպական կամ հայ-ամերիկյան հարաբերությունների համատեքստում շոշափելի առաջընթաց չկա, իսկ ոչ դեպքում նույնիսկ այդ առությունների մակարդակում մնացել են նույն բառամթերքի վրա, որում էին 18-17 թվականներին, 16 թվականներին Եվրոպայի հետ, Եվրոպա մեծ Փաշինյանի փուչիկի դրամաբանության մեջ, Եվրոպայի հետ մեր աշխատանքի միակ հիմնարար փաստաթուղթը շարունակում է լինել ՍԵՊԱ-ն, որը մեր աշխատանքի հանրապետական միջազգային քաղաքականության արդյունքն է։ Պատերազմի ժամանակ մոտ 10 օրով Հայաստանի Հանրապետության օթային տարածքը փակվում է Իրանի եւ Վրաստանի, մեր բարեկամ եւ հարևան Վրաստանի եւ Իրանի կողմից։ Ես ինչ արտաքին քաղաքականությունից խոսեմ։ Դա արտաքին քաղաքականություն չի, դա մարազմ է։ Ուստի դա վերլուծել, մենք տեսնում ենք հիմա հերթական արարը, թե ինչպես կզարգանան իրադարձությունները, ես կանխատեսել չեմ կարող, բայց այն ինչ մենք հիմա ենք տեսնում, դա արտաքին քաղաքականություն չի, դա հեծանիվ չունեցածի պահվածքա փոքր ժամանակ, ու ինքը այդ հեծանիվ չունենալու սինդրոմը փորձում է պրոյեկտել և ընդդիմախոսների, ընդդիմադիրների նկատմամբ շինցու քաղաքական գործերով, և արտաքին քաղաքականության մեջ, և իր թիմակիցների նկատմամբ իր վերաբերմունքով ամեն ինչի մեղավոր է ծանրում։ Բայց նաև այսպես ասած դաշնակիցները, հա, ստեղության մենք տեսնում ենք, որ Հայաստանին վերաբերող հայկական հարցերին վերաբերող հարցերը քննարկվում են առանց հայկական կողմի ճշնամի պետության ղեկավարի հետ, որքան էլ որ ասվի, որ Փաշինյանին ըստեղության փոխանցվելու է, այսինքն Հայաստանը եւ հայերին ինչու են չափում միայն Նիկոլ Փաշինյանով։ Երևի տեսել եք իմ արձագանքը Բելարուսի նախագահի ասացին կոչով, որպեսզի Հայաստանին եւ զսպվածության կոչով Հայաստանի մասին երբեք չխոսել, այնպես ինչպես ինքը խոսում է Փաշինյանի հետ։ Խայտարակ, մեր երկրի համար խայտարակ են հայտարարությունը, որը դուք մեջ բերեցիք, երբ Ալիև Պուտին հանդիպումից առաջ ռուսական դաշնության նախագահ ասում է, ես հետո կտեղեկացնեմ Փաշինյանին, թե ինչ տեղի ունի։ Այսինքն տեղի ունենում այն ինչի մասին մենք երկար ժամանակ խոսում ենք, Հայաստանը այլևս միջազգային հարաբերությունների սուբյեկտ չի, օբյեկտ է, իրեն իր նկատմամբ որոշումներ են կայացնում։ Երկու կետով պատասխանեմ, ես չեմ ասում, որ աշխարհակաղակական այս կամ այն կենտրոնը, այլ դա Ռուսաստանը, Արևմուտքը, էական չի, արդար
կամ հայանպաստ գործողություն իրականացնում, բայց նորից կրկնվեմ, իրենք մեր առջև հաշվետու չեն, մեր առջև հաշվետու է Փաշինյանը, եւ դա առաջին հերթին իր բացթողումն է, իր թերացումն է, իր ապիկար քաղաքականության արդյունքն է։ Չվեմ մեր ժողովուրդը մեղավոր չի, ժողովուրդը մենք բոլորս, եւ մենք բոլորս ունենք մեկ մեղք աշխարհի առջև, աշխարհի աչքերում, որ դեռևս հանդուրժում ենք սրանց այլ պատասխան, այլ մտածելու առիթ, կարծում եմ, մենք չունենք։ Այ հենց որ այդ խարանը մեր ճակատից մաքրենք, աշխարհն այլ կերպ կսկսի աչքի նստել մեր հետ։ Շնորհակալություն։